Բարի օր, առաջինի եթերում չքաղաքականացնելն է, ու այսօր մենք հյուրընկալվել ենք ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապոյանին։ Բարև ձեզ, պարոն Պապոյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Երկար մտածեցիք ինչու՞։ Չէ։ Չէ։ Կիրակի օրերը տանն եք լինում։ Հիմնականում հա, հաճախ նաև գյուղ ենք գնում ծնողներին այցելից։ Այս կիրակին ո՞նց եք սկսել։ Սովորական, որը էլի ընդհանրապես կավարտվի ծնողներին այցելությամբ։ Այսինքն տանն եք, աշխատանքի չեք։ Չէ, ու կարծում եմ, որ ամեն մարդ գոնե մեկ օր պետք է լիարժեք հանգստանա շաբաթվա ընթացքում, որպեսզի կարողանա մնացած օրերը ավելի լավ աշխատել։ Պատգամավորներին դա մի քիչ ավելի շատ է երևի, այո, հարկավոր։ Այդքան հատկապես նիստերին, քարորիայի, ավելի շատ էներգիա է ծախսվում։ Ելույթներ, հակցեր, բանավեճեր։ Համաձայն եմ, բայց կռիվներ։ Կարծում եմ առհասարակ արդյունավետ աշխատանքի համար պետք է նաև լիարժեք հանգիստ։ Առավոտները ո՞նց եք սկսում։ Ցավոք սրտի նախաճաշ քիչ եմ անում, ցավոք սրտի, բայց սուրճ երբեմն։ Միասին սուրճ խմենք։ Խմենք, սիրով։ Ես տեսնում եմ, որ շատ հետաքրքիր սուրճի սարք է ձեզ մոտ, սա ի՞նչ է։ Ինչպես եք պատրաստելու։ Փորձենք, ինքը, այսպես ասած, մեր ընտանիքի մի քիչ փոքր է, նախատեսված է ավելի, այդպես, ավելի մեծ չափեր էլ կան, հիմա առանձին պատրաստենք, այս եղանակով ավելի, այսպես ասենք, համեղ է լինում սուրճը եւ ոչ այդպես պետքական նյութերը այդքան էլ չեն լինում, հենց, այսպես ասած, բաժակի մեջ։ Ինչ տեխնոլոգիա է։ Իտալացիները շատ են այսպես պատրաստում, բայց գոնե այնտեղ եմ ես տեսել, բայց Հայաստանում էլ են պատրաստում։ Ես կարծում եմ, որ համեղ է բավականին ստացվում։ Այսինքն այս սուրճը սովորականից ավելի լավն է։ Այո, ի վստահաբար, որովհետև այդ նստվածքը, որ ունում է, այստեղ այս պարագայում չկա, այդքան էլ չկա։ Առավոտները այս գործը ձեզ վրա է դրված, թե Աննան է անում ձեր կինը։ Նայած, դա անկեղծ կլինեմ, այնպես չի, որ միշտ ես եմ անում, կամ միշտ ինքը։ Իսկ պարոն Պապոյան, առհասարակ խոհանոցում լինում եք, պատրաստել կարողանում եք։ Այդքան շատ չէ, անկեղծ կլինեմ, բայց երբեմն, եթե կարիք կա կամ առաջություն կա, այո, բայց այդպես շատ չէ։ Ընտանեկան առիթների ժամանակ։ Երևի այո։ Հետաքրքիր է, մենք էլ չենք փորձել, առաջին անգամ նման սուրճ կհանտեսենք։ Ասացիք, որոշակի առիթներով եք խոհանոցում լինում, իսկ հիմնականում ինչ եք կարողանում պատրաստել։ Այսինքն տանը այնպես չի, որ մի օր ընթրիքը կամ ճաշը դուք անեք։ Ոչ, այդպես չի էլ կարող ստացվել նաև աշխատանքային ծանրաբեռնվածության պատճառով, ցավոք սրտի, բայց ինչ-որ բաներ ստացվում է, շատ հաճախ նաև, երբ որ հատկապես ամառը գնում են գյուղ, դե խորով ձուկ, չգիտեմ, այդպիսի կրակի վրա պատրաստվող այդպիսի բաներ սիրում եմ պատրաստել։ Ձեր գրաֆիկը խիտ է, բնականաբար ավելի խիտ է պատգամավորների գրաֆիկը, զբաղվածությունն է շատ եւ ժամանակ չկա առողջ ապրելակերպին հետեւել։ Տեսեք, սպորտով զբաղվում եք։ Ցավոք սրտի այդպես մշտական տեմպով ոչ, բայց փորձում եմ անպայման քայլել, ունեմ, այսպես ասած, գրաֆիկ օրական գոնե 10,000 քայլի։ Որտեղ եք քայլում, պարոն Պապոյան։ Ամրանը գարուն աշուն միանշանակ բոլոր օրերին հասցնում եմ այդ թիվը ապահովեմ, ձմռանը երբեմն ոչ, քայլում եմ առավոտյան, քայլում եմ երեկոյան, փորձում եմ մաքսիմալ, նույնիսկ ընդմիջման ժամանակ նույն ազգային ժողովի այգում փորձում եմ էլի մի քանի 100 մետր կամ թեկուզ գոնե մի կիլոմետր, մի 10-15 րոպե քայլել։ Այսինքն ծառայողական մեքենայից չեք օգտվում։ Օգտվում եմ։ Ես տեսա ձեր բակում ձեր մեքենան կայանած։ Օգտվում եմ, բայց եթե հնարավոր է քայլել, ապա քայլել, նաև համալսարանում եմ դասավանդում, շատ հաճախ համալսարանից ազգային ժողով, ազգային ժողովից համալսարան, ես քայլում եմ, եւ առաջին, այսպես ասած, պատճառը դա ուղղակի պարզապես քայլելն է, որը կարծում եմ շատ օգտակար է։ Պատգամավորները նաև այսպես ֆուտբոլային խմբեր ունեն, ֆուտբոլ են խաղում, դուք ներգրավված եք այդ խմբերում։ Ես կարծես թե նկարներում ձեզ հանդիպել եմ։ Այո, ճիշտ ասած, հիմա այս վերջին մի քանի ամսին այդքան ակտիվ չենք, բայց
պարբերաբար խաղում ենք, Մխիթարը հայրապես են, շատ այդպես կազմակերպչական առումով ինքն է միշտ կազմակերպում և գրեթե միշտ երբ կազմակերպում է, անպայման խաղում ենք և սա էլ էլի շատ կարևոր է և կտրվելու առօրյայի համար և ինչու՞ չէ նաև էլի առողջ ապրելակերպ երևի նայենք տեսնենք այստեղ ինչ է կատարվում կարծես թե պատրաստվում է արդեն պատրաստվել է քայլել ֆիզիկական աշխատանք կատարել դա կարծում շատ ճիշտ է և կարծում եմ, որ նաև պետք է բոլորը այդպես քարոզենք առողջ ապրելակերպ ես ինքս համարում եմ, որ միշտ ես քիչ եմ ու եթե ոչ քայլել կամ վազել, ապա նվազագույնը սպորտային կամ ընդհանրապես մարզական ինչ-որ բաների մեջ ավելի քիչ եմ, տունն էլ ունեմ մի քանի հատ այդ ծանրաձող այդ փոքր բան այո, առավոտյան էլի անպայման շատ լավ, Սուրճը քանի որ պատրաստվեց, եկեք լցնենք և ես երկու բաժակ էլ պատրաստենք ու գնանք խմելու Պապոյան, այսօր ամսի 23-ն է հունվարի, բայց էր տանը դեռ տոնական տրամադրություն է, եղևն ինչ եք հավաքել։ Այսօր վերջին օրն է, արդեն կհավաքենք։ Այսքը միշտ այդքան երկար է մնում ամանորյա դեկորացիան։ Մինչև 20-ը, այս 15-ին դեկ Եվ մարին չի թողնում, հետո գիտեք, բոլորս էլ երևի այդպես է, մեծ ուրախությամբ և պատրաստականությամբ տոնացառը տեղադրում ենք, բայց հավաքելուց մի քիչ զուրանում ենք։ Մի քիչ դժվար պրոցես է և տոնական տրամադրությունը, որ ավարտվում է, անցանկալի վիճակ է։ Թեև այս տարի ավելի քիչ ենք հանգստացել, Մարուն Պապոյան, դուք կողմ եք դիտեք այս քիչ հանգստանալուն։ Ես կարծում եմ, որ դա այդքան էլ վատ գաղափար չէ և դրա փոխարեն մենք պետք է ուրիշ բաների վրա աշխատենք այն, որ մարդիկ իրենց արձակուրդները ամբողջապես իրոք հասնենք նրան, որ բոլոր աշխատավայրերում իրենց տարեկան հասանելիք արձակուրդները ստանան, սա կարծում դա ավելի կարևոր է։ Հուսանք մի օր ամանորյա տոները, երկար տոները հետ կվերադառնան, սա մի քիչ սուբյեկտիվ մոտեցում է։ Ճաշակի հարց է, բայց կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չէ, երբ որ մենք ընդհանրապես երկրի տնտեսությունը ամբողջ կյանքը կարելի ասել կանգնում էր, ես իհարկե նաև հասկանում եմ մարդկանց, որովհետև շատերը օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով միայն տոնական օրերին էին ստեղության հանգստանում։ Այո, Պարոն Պապոյան, դուք ուջանում եք ծնվել և մեծացել Արագածոտնի մարզի, ինքներդ ինչ եք հիշում ձեր մանկությունից։ Միգուցե սրանից 15-20 տարի առաջ տարբեր էին կյանքը գյուղական և քաղաքային, հատկապես հիմա գիտեք շատ նման են գյուղական և քաղաքային կյանքը և սովորական գյուղական առօրյայով դպրոց, նաև ինչու՞ չէ, երբեմն նաև գյուղատնտեսական աշխատանքներին եք մասնակցել կամ օգնել։ Արել եք գյուղատնտեսական աշխատանք։ Այո, ինչու՞ ոչ։ Ինչ է կարևոր մասնավորապես։ Ծառեր տնկել, խնամել, մեծացրել և այդ ծառի բերքը վաճառել, ամբողջական ցիկլը։ Դեղցի այգիները։ Այո, այո։ Մինչև հիմա կունենք։ Մինչև հիմա էլ ունենք այդ այգիները և կարծում եմ, որ դա շատ բոլոր առումներով լավ աշխատանք է, բավականին լավ կամտի աղբյուր է և այն մարդիկ, որոնք որ սիրով են այդ գործը անում և պրոֆեսիոնալիզմով, դա շատ կարևոր է, այդ երկուս իրար հետ, նաև բավականին լավ արդյունք են ստանում։ Ձեր այգին ինչ բերք էր տալիս, ձեր խնամած այգին։ Շատ և մեծ գեղեցիկ, որովհետև բավականին լավ տիրապետում եմ ներխություններին, մշակման և իհարկե նաև սիրով եմ արել։ Մինչև հիմա էլ գիտեք, եթե շաբաթ կիրակի օրերը գյուղում լինում եմ, ինչ-որ բանով փորձում եմ զբաղվել և դա կարծում եմ էլի ինչ-որ որոշակի նաև քո մանկություն տանող ինչ-որ ճանապարհ է, որտեղ նաև ինչ-որ հիշողությունների գիրք ես ընկնում։ Բայց դա ձեզ հետաքրքրում էր, այսինքն երեխային կամ պատանին, ով
այլ հետաքրքրություններ պետք է ունենար։ Եթե ասեմ, որ դա այդպես երեխա ժամանակ եմ արել, երեխա ժամանակ ավելի կարող է ընդհանուր այդպես տան այգեգործական աշխատանքներին ինչ-որ փոքր չափով օգնած լինեմ, ավելի շատ դա արել եմ սովորելու զուգահեռ ուսանողական տարիներին։ Ուսման վարձի համար նաև։ Չէ, անվճար եմ սովորել, բայց ինչու ոչ, նաև ապրելու միջոց է եղել, ինչպես հիմա շատ-շատ մարդկանց համար, և իմ կարծիքով ցանկացած մարդ, ով իր աշխատանքով, իր արդար քրտինքով վաստակում է իր հացը, հարգանքի է արժանի առավել ևս, երբ որ դա արվում է հենց Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մի փոքր, որ խնդրեմ ինձ ձեր դիմոնատից կհյուրասիրեք, շնորհակալություն։ Պարոն Պապոյան, ձեր դպրոցական տարիներին նաև դուք, շնորհակալություն, երաժշտական դպրոց եք գնացել, հիմա նվագում եք կլարնետ։ Ցավոք սրտի հիմա չեմ նվագում և ցավոք սրտի այդքան էլ լուրջ չեմ վերաբերվել այդ կրթությանը և անկեղծորեն, այո, 5 տարի սովորել եմ, բայց այդքան շատ այդպես հետաքրքրված չէի այդ ժամանակ։ Սա այն դեպքն է, երբ որ ծնողների դրդմամբ ուղղակի գնում են տվյալ դպրոցները։ Ավելի շատ ոչ թե ծնողների դրդումը այդքան չէ, այդտեղ իմ մի գիծ կա, որը աշխատում է, ես ոչ մի բան կիսատ չեմ թողնում։ Այսինքն, եթե մի բան սկսել ենք, մինչև վերջ դա պետք է ավարտենք։ Եվ դա այդ կետերից մեկն էր, երբ որ ինչ-որ մի փուլում, հա, ես հասկացա, որ դա ինձ այդքան էլ չի հետաքրքրում, անկեղծորեն, օրինակ, երրորդ դասարանը, բայց արդեն երրորդ դասարան էի և ես դա պետք է ավարտեի։ Երևի աշխարհում տենց քիչ բաներ կա, որ արել եմ և մինչև վերջ չեմ հասցրել, որովհետև ես իմ աշխատանքը շատ եմ գնահատում և ըստ էության, եթե մի բան անում եմ, ապա դա պետք է մինչև վերջ հասցնենք ավարտին։ Իսկ չեմ պատահում դեպքեր, պարոն Պապոյան, երբ հասցնում եք ավարտին ձեր սկսած գործը ու պարզվում է, որ դա օրինակ սխալ նախաձեռնություն է, սխալ գաղափար է, խոսքը ազգային ժողովի և պատգամավորական գործունեության հետ այդքան էլ կապ չունի։ Օրինակ, նույն բուհական կրթության հետ կապված, եթե ինձ 4 կուրսում հարցնեին, ասեին նույն մասնագիտությունը կընտրես, թե ոչ, երևի չէի ընտրի։ Տնտեսագետ չէի դառնա։ Երևի ոչ։ Ինչ կընտրեիք այդ դեպքում։ Մի գուցե քաղաքագիտություն, իրավաբանություն, պատմություն, հա, նույնիսկ հումանիտար առարկաներ ավելի շատ։ Այո, այո։ Ինչպես ձեր ծնողները։ Այո, եւ բայց դա ինձ որևէ կերպ չի խանգարել, որպեսզի ես օրինակ նույն բուհում գերազանցությամբ սովորեմ, որովհետեւ համարել եմ, որ հետ գնալ եւ զրոյից սկսելը դա ամենա մեծ, այսպես ասած, կորուստը կլինի, որովհետև ամենաթանկ բանը դա ժամանակն է։ Ամեն ինչ հնարավոր է ուղղել, ամեն ինչ հնարավոր է շտկել, նույնիսկ զուգահեռ կարելի է նոր մասնագիտություն սովորել, քո ընտրած մասնագիտությամբ անգամ հնարավոր է աշխատել, կամ չընտրած մասնագիտությամբ, որ դու շատ սիրում ես, բայց ժամանակը հնարավոր չի հետ բերել, և կարող են լինել այդպիսի որոշումներ, որոնց համար դու կարող ես սխալվել, բայց այնուամենայնիվ կարծում եմ սկզբունքների պահպանությունը ավելի ճիշտ է։ Ավելի լավ է 1-2 անգամ սխալվես, բայց սկզբունքները պահես, վստահաբար ավելի մեծ հաջողությունների կհասնես։ Հիմա ձեր գործը դուք սիրում եք, միայն անկեղծորեն կարող եմ ասել, պատգամավորի աշխատանքը սիրում եք։ Անկեղծորեն կարող եմ ասել, այո։ Չեք փոշմանում։ Չեմ փոշմանել, և ես իրականում միակ պատճառը, որը եղել է, որ ես եկել եմ այդ դաշտ, դա ամենամեծ պատճառը, դա այդ մասնագիտության, այդ աշխատանքի հանդեպ հետաքրքրվածությունն ու սերն է։ Բայց փորձ չունեիք դուք։ Այո, ես մասնավոր ոլորտից եկաք մեծ քաղաքականություն։ Այո, ես դասախոս էի և մասնավոր ոլորտում էի աշխատում, ըստ էության չունեի փորձ, բայց հետաքրքրվում էի միշտ, որովհետև դա ինձ, այսպես ասած, հետաքրքիր է եղել և ձգել է, սկսած նաև ուսանողական տարիներից ձգել հետաքրքրությունը այդ մասնագիտության հանդեպ։ Եվ ես առումով կարծում եմ, որ ինչ-որ բանում հաջողելու համար ամենակարևոր պայմանը կյանքում ընդհանրապես ինչ-որ դու անում ես հաջողելու համար, առաջին ամենակարևոր պայմանը, երբ որ դու դա սիրով ես անում։ Ասում եք, սիրով եք անում։ Հիմա, պարոն Պապոյան, երբ նայում եք, երբ մասնավոր ոլորտում եք ու հիմա երբ պատգամավոր եք, ձեր կյանքը շատ չի փոխվել։ Շատ-շատ է փոխվել, և կարելի ասել բոլոր առումներով է փոխվել, և այն լրացուցիչ հանրային
ճանաչելիությունը, դա միանշանակ կարող է առաջին հայացքից թվալ լավ բան, բայց իրականում դա նաև այդքան էլ է, այդպես քեզ շատ հաճախ կաշկանդում է, փոխվել է, երբ որ դու ավելորդ ուշադրության կենտրոնում ես բոլոր առումներով, եւ լավ եւ վատ, որովհետեւ քեզ եւ սիրում են եւ չեն սիրում, այն ժամանակ նեյտրալ էր այդ նույն մարդիկ, հա, քո հանդեպ, եւ դա բնականաբար քո քաղաքական հայացքների, քո քաղաքական աշխատանքի ուրեմն բացասական է, ավելի շատ թե դրական է, որ այսպես չափում եք։ Ես կարծում եմ, նաև ելնելով հանրային ընկալումից, ակնհայտորեն դրական է, որովհետև երբ որ անկեղծ կլինենք, երբ որ ասում ենք սիրում են եւ չեն սիրում, գոնե ինձ վստահաբար թվում է, որ սիրող մարդկանց թվականը մի քանի անգամ ավելի շատ է, քան չսիրողներին։ Ձեզ անձամբ։ Անձամբ այո, բայց դա նաև գալիս է քաղաքական ուժի հանդեպ վերաբերմունքից, ընդհանրապես այդ ամեն ինչի արդյունքում է։ Ինձ նաև շատ հետաքրքիր, թե ինչ կարծիք ունի այս մասին ձեր կինը, ձեր պատգամական գործնեության հետ կապված, մեզ միանան նաև աննանու Մարին։ Սիրով։ Աննա, դուք ինչ կարծիք ունեք Պապոյանի քաղաքական գործնեության հետ կապված, կողմեք, որ նա դարձա պատգամավոր։ Դե ես մշտապես փորձում եմ աջակցել, ինչով որ կարողանում եմ իր բոլոր նախաձեռնություններին։ Մի փոքր իհարկե անկասկած մեր կյանքը փոխվել է։ Մի փոքր աշխատանքի հետ կապված, դե մեղմ եմ ասում։ Ժամանակն է քիչ հատկացնում դանդաղին։ Այո, իհարկե, ոչ թե հատկացնում է, կցանկանար իհարկե շատ ավելին լիներ, բայց դե այդպես է ստացվում։ Միասին քննարկում եք պարոն Պապոյան որևէ նկատառումներ ելույթների հետ կապված, խոսքի ինչ-որ առանձին դեպքեր կարող եմ հիշել, բայց ընդհանուր առմամբ ինքն է կազմակերպում իր այդ դիրույթում ինքն է։ Ո՞վ է ձեր խորհրդատու։ Ինչ առումով։ Ձեր ելույթների հետ կապված, որպես կողքի աչք, մեկ ով նայում է եւ նկատում է թե բաց կողմերը, թե լավ կողմերը։ Գիտեք, իրականում երբեմն տպավորություն կարող է լինել, որ ես այդպես… Դուք քաղցրակեր չեք, պարոն Պապոյան։ Քաղցրակեր եմ, արդյունքը պատասխանեմ ինձ էլ անպայման։ Գիտեք, երբեմն լինում է, որ այդպես տպավորություն կարող է լինել, որ ես ինչ-որ խորհուրդ չեմ ուզում լսել, բայց կամ կարող է այդպես տպավորություն լինի, որ խորհուրդը լսեցի, չարձագանքեցի, բայց գրեթե բոլոր խորհուրդները ես այսպես հաշվի եմ առնում, եւ այդ առումով իհարկե եւ ծնողների, ես եւ ընկերների կնոջս խորհուրդը ինձ համար շատ կարեւոր է, եւ հաճախ կարող է այսպես նույնիսկ չընդունեմ առերևույթ, բայց անպայման հաշվի առնեմ հետագայում։ Դուք արդեն 9 տարի է, որ միասին եք։ Այո։ Ինչպես է ստացվել ծանոթությունը։ Ծանոթացել ենք իմ մեր նախկին աշխատավայրերից մեկում, եւ աչքաների մասնավոր ոլորտում էինք աշխատում, ես այն ժամանակ զուգահեռ եւ բուն դասախոսում էի եւ աշխատում էի մասնավոր համակարգում, այսինքն ամբողջ կյանքում եմ աշխատել մինչեւ 19 թվականը փաստացի, այդ փուլում նաեւ աննաներ աշխատում այդ կազմակերպությունում, այդտեղ ծանոթացել։ Մարի, Մարին առաջի դասարան է, չէ՞ արդեն։ Չէ՞ Մարի։ Հայրիկը քեզ օգնում է դասերի պատրաստման գործում։ Հա։ Հատկապես որ առարկան է շատ սիրում։ Որը։ Ես մաթեմատիկա։ Մաթեմատիկա։ Այո, եւ շատ հաճախ նաեւ այսպեսի խաղեր ենք իր հետ խաղում։ Ու խաղ վարժություն ինքը շատ է սիրում, որպեսզի ես ինչ-որ վարժություններ գրեմ, հանուն, գումարում, մեծ, փոքր եւ այլն, եւ շատ, ասենք 50 հատ, 100 հատ, եւ ինքը ինչ-որ ժամանակ հետո պետք է գնա եւ այդպես պատրաստի եւ գա, եւ մենք միասին ստուգում ենք։ Պարզ թե Աննան, Մարին դժգոհ չէ, որ հայրիկը քիչ ժամանակ է անցկացնում իր հետ, հա Մարի։ Շատ ժամանակ է անցկացնում։ Դժգոհություն չկա, փորձում ենք, երբեմն իր հետ խաղեր ենք խաղում այդ համակարգչային եւ այլն։ Նոր սերնդի։ Այո, նոր սերնդի։ Աննա, ես դուք հետաքրքրված եք քաղաքականությամբ։ Որպես հետաքրքրություն, այո, կա իմ կյանքում, բայց ոչ ավելին։ Դու այսինքն չեք առաջվում որևէ ձեւ։ Չէ, առաջվելը չէ, բայց հետաքրքրությունների տերույթում այո։
Ինչ մասնագետեք դուք? Տուրիզմի մասնագետ եմ, առաջին մասնագիտությամբ եւ պատմաբան երկրորդ մասնագիտությամբ։ Շատ լավ։ Պարոն Պապոյան, շատ հետաքրքիր է քաղաքական շնորհակալություն։ Ի դեպ շատ համոզ եմ ունաթը, սուրճն էլ հետաքրքիր համուն էր։ Շնորհակալ եմ։ Պատգամավոր դառնալուց հետո նաեւ նրանք, ովքեր մասնավոր ոլորտից են գալիս դեպի պատգամավորական գործունեություն, ֆինանսական դրությունն է փոխվում։ Դեպի վատ։ Դեպի վատ է փոխվել, հա։ Ես այսպես թեթև աչքով անցկացրեցի ձեր 2020-ի հայտարարագիրը, կարծես թե վատ չէ, պարոն Պապոյան։ Դա ինչ կա, մինչև 18 թվականը ձերբերվել է, 18 թվականը ամենը տոմսերը նաև պակասել են նույնիսկ։ Պակասել են։ Այո։ Բնակարանը, երկու մեքենան, բոլորը, մինչև պատգամավոր դառնալը։ Պատգամավոր դառնալուց հետո եկամուտը չի ավելացել։ Ընթացիկ ծախսերի բավարարում է։ Շատ լավ։ Շուտվանից եք այստեղ ապրում։ Այս տանը 18 թվականից, 18 թվականին են գնել, այլ բնակարան ունենք, դա վաճառել ենք, սա են գնել։ Հիպոտեկով չեն գնել։ Հիպոտեկով, առաջին բնակարանն ենք հիպոտեկով գնել, այնուհետև դա վաճառել ենք, այդ բնակարան են գնել, հետո ձայն վաճառել, սա են գնել եւ այսպես։ Որովհետեւ կարծիք կա տարածված, ինչ որտեղ նաեւ հիմնավորված կարծիք, որ պաշտոնյա դառնալուց հետո մարդկանց ֆինանսական դրությունը նաեւ կյանքը բարելավում է։ Այդպես է եղել հին խորին համոզմամբ, մինչեւ 1980-ին, մինչեւ 2018 թվականի մայիս ամիսը։ Դրանից հետո Եթե դու բնականաբար քո աշխատավարձ ավելի ցածր է եղել մինչև դա, ապա բարելավված կլինի, եթե ավելի բարձր է եղել հակառակը, եւ հիմա ուղղակի պաշտոնյաները ապրում են այն աշխատավարձով, ինչ որ իրենք ստանում են։ Շատ է, քիչ է, դա այլ հարց է, եւ կարծում եմ, որ որևէ մեկը դժգոհելու պատճառ չպետք է ունենա, որովհետեւ դա ընտրություն է։ Բայց ձեր աշխատավարձի տարբերություն ու պատգամավորները մի փոքր ավելի բարձր է, քանի որ դուք նաև ֆինանսավարկային հանձնաժողովի նախագահն եք։ Եթե գաղտնիք չէ, ինչքան է կազմում այս դեպքում։ Հարկերը հանած, եւ այդպես ավելի հետաքրքիր։ Այո, այո, մարդը դա ավելի հետաքրքիր կլինի։ 560 000 դրամ։ Գոհ եք, թե դժգոհ, պարոն Պապոյան։ Նորից եմ կրկնում, գոհ եւ դժգոհ լինելու առիթ ես չպետք է ունեմ, դա սա իմ ընտրությունն է։ Ինձ ոչ մեկը չի պարտադրել, որպեսզի ես այս աշխատանքը անում եմ, դա իմ ընտրությունն է։ Օրը ինչպես եք անցկացնելու, ասացիք գնալու եք, այո, դուք ծնողների։ Այս օրը կոնկրետ այդպես ոչ միշտ է ստացվում, բայց կոնկրետ այս կիրակի անպայման ծնողներին այցելություն, գյուղում ընկերներ, բնականաբար իրենց հետ կայցել ենք։ Այս կոնկրետ այս օրը այսպես, բայց կարող են նաև աշխատանքային օր գնանք եւ այսպիսի հանգստյան օրերը քաղաքից դուրս փորձենք անցկացնենք, հատկապես ամռանը հաճախ են գնում, ընդ որում կարող է չպլանավորված, իսկ որոշենք, որ գնանք խորվիրա, բայց հայտնվենք օրինակ Բաթևում։ Նման ճամփորդությունները ամենալավն են։ Հա, համաձայն եմ։ Հա, կամ որոշենք, որ գնում ենք Աշտարակ, բայց հայտնվենք Գյումրիում։ Այս առումով կարծում եմ, որ այդպիսի հետաքրքիր է լինում, եւ հիմա այս պլատֆորմը պատմում են բավականին հետաքրքիր պատմություններ այս ամենի չեղա։ Դա կարծում եմ, որ ելի շատ լավ միջոց է օրը ինչ որ եղանակով անցկացնելու եւ կտրվելու առօրյայից, որովհետեւ անպայման ես կարծում եմ, որ արդյունավետ աշխատանքի համար պետք է նաեւ մարդ որոշակիորեն երբեմն ամեն ինչից կտրվի, եւ անկեղծորեն բոլոր լավ գաղափարները չեն գալիս, որպես կանոն աշխատանքի պահին չեն գալիս, այլ հանգստի ժամին են գալիս։ Շատ լավ, դե թող արկածային այդպիսի ճամփորդություններն ու լավ ժամանակը բոլորս լինեն ձեր բոլորից, այո, եւ նաեւ ձեր ընտանիքից, որպեսզի նաեւ ընտանիքի հետ շատ ավելի ժամանակ անցկացնենք։ Շնորհակալ եմ պարոն Պապոյան մեզ այսօր ձեր տանը հյուրում կալելու համար, ձեզ լավոր եմ ցանկանում։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալ, շատ հաճելի էր իրականում, հաճելի միջավայր ստացվեց, եւ այնպեսի հարցեր դուք տվեցիք, որոնք որ անկեղծորեն ինձ իմ պատգամավորական գործունեության ընթացքում կարելի ասել չէին տվել, հա, սովորաբար։ Դե այնտեղ ազգային ժողովում հարցերը քաղաքական։ Սովորաբար խնդիրների մասին ենք խոսում, լավ եւ վատ բաների մասին ենք խոսում, դանդեսության, թվերի, քաղաքական
Arner քաղաքական, արտաքին քաղաքական բարձր։ Ո՞նց դեպքում չքաղաքական ասենք։ Մասին ենք խոսում եւ դա է ուզում ասել, եւ այս առումով այս հարցազրույցը կամ հանդիպումը շատ շահեկանորեն տարբերվում ինձ համար գոնե, որովհետեւ երբեմն ոչ հարցերի պատասխանելիս, այլպես ակնկալում ես ինչ-որ քաղաքական հարց կամ մասնագիտական, բայց ստանում ես պարզ հարց, որոնք իրականում այնպես թվում է պարզ, բայց բարդ պատասխաններ ունեմ, որովհետև դու այդ հարցերին եւ նաեւ ձեզ այդպես կճանաչեմ տանը ընտանիքում։ Այո։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առաջին եթերում չքաղաքականացնելներ, մենք հյուրընկալվել էինք ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապոյանին, կհանդիպենք հաջորդ շաբաթ։